հայրենիք արոնակամ է լինում ուղակի։ Քանի այս ազգային ազգադավ պատուհասը այսպես կոչված կառավարիչն է մեր երկրի, ցավալիորեն եմ ասում, քանի նա կա, այս հակառուսական տրամադրությունները շատ արագ տարածվում են։ Կան իհարկե կուսակցություններ, որոնք այդպես այստեղ, այնտեղ արագ-արագ ստեղծում են ի ուրեմն պաշտպանություն այսօրվա մհաբեր իշխանության։ Աշխարհի հնագույն ժողովրդներից մեկը այս պահին կանգնած է լինել չլինելու առջև, և մենք բոլորս այսպես անտարբեր ապրում ենք մեր կյանքով, մեր առօրյա կյանքով, և չենք ուզում մասնակցություն ունենալ մեր հայրենիքի փրկության գործում։ Ես մեկ-մեկ նմանեցնում այս ժամանակները 37 թվականին։